Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շաքելափակված։ Ահա, բայց ավտոմոբիլներ առաջնային մանդատով ոչ մարդիկ են սեփական, ինչու՞ մնացել։ Ինչո՞ւ ֆորմալ մասին հարցն հայտարարություն արել, դեռ ձեր հարցերի պատասխանը։ Ահա, հարցը տեղեկություն կա, որ գուղացներ ունացել են դի մանդակարարման հետ կապված խնդիրներ են առաջացել։ Ունեք ում հետ է խոսել, ինչ ասեմ։ Պաշտպանի աշխատակազմը նոր հայտարարությամբ հանդես է եկել։ Այն գյուղացիները նշում են, որ մատակարար մեքենաներին թույլ չեն տալիս։ Իրանցում սննդի խնդիր գործում չէ։ Տանվալ, մենք քաղաքացիներ այնտեղ վերագրող մեկեցությունը ստեղ պատմում են, որ գիշեր երեկոյան Սյուն է տեղը դվել դպրոցի մոտ բնակիչներից մեկի այգում, եթե չեմ սխալվում, այդպիսով ասում են, որ գյուղստայության կիսվում է։ Չգիտեմ դրա մասին, գիշերով են տեղը։ Չեմ տեսել, չգիտեմ դրան։ Իսկ սահմանազատման աշխատանքները իրանցում ինչ փուլում են, նաև կար տեղեկություն ճանապարհի այն ընթացքային վերանորոգման մասին։ Ճանապարհի այն ընթացքային վերանորոգումը, ինչքան գիտեմ, տեխնիկա արտերապրոֆում է սկսվում։ Իսկ սահմանազատման աշխատանքները այդ երկ խոցելի կետերը, չգիտեմ, դրա մասին տեղեկություն չունեմ։ Հիմա ավարտական փուլում է, թե ինչ փուլում է իրանցում։ Ես տեղեկություն չունեմ։ Պարոն Հարումյան, ներ քաղաքական վիճակը Փաշինյանի հետ քննարկվել է, որտեղ մամուլը այս սրբազանի առաջնորդած շարժման, այսպես կոնսոլիդացիան Փաշինյանի հրաժարականի շուրջ։ Կոնսոլիդացիա չեմ տալու։ Այսինքն չի քննարկվել այդ հարցը։ Պարոն Խաստայք, որ որևէ գործընթաց խորհրդարանում չի լինի, այսպես ասած, անվստահություն հայտնելու։ Ես գիտեմ, որ նախաձեռնել են տենցում, բայց չսկսեցին, թե ինչի իրաց կարա քարցնեք։ Պարոն Պալմյան, նաև գիտակցավոր թեմի առաջնորդի պատգամավորներին ասել է իշխանական, որ պատրաստ է հանդիպել, քննարկել։ Դուք քանի՞ որ տավուշում եք։ Դուք իրավիճակը, դուք հանդիպեք որոշի ու նշանական զբաղվում եք քաղաքականությամբ, կնայեք առաջարկը։ Բայց Գուրգեն Արսենյանը, Բաբկեն Թունյան, օրինակ, չեն պատրուկ չեն հերքել, որ եթե անվանացանք ներկայացնի, գուցեև հանդիպեն, հստակորակարք լինի։ Ես դրան անհատացել եմ, նոր բան ասելիք չունեմ։ Խմբակցությունում ընդհանուր քննարկվել է վիճակը, ճիշտ եմ հասկանում։ Չի քննարկվել քաղաքականությունը։ Որը առնչվում նման հարց կնարկվի։ Եթե ներշտություն իհարկե քննարկվի, բայց ահա ինչպես։ Սիմոնյան Ալենը։